Ընդդիմադիր գործիչները Արարատի գաղափարախոսության մասին։ Արա Այվազյան։ Հենց հիշողության, պատմության դասերի, ինքնապահպանման բնազդի մերժումն է, որ կարող է հանգեցնել ոչ թե պատմական առասպելի, այլ իրական Հայաստանի կործանմանը։ Վարդան Օսկանյան։ Արարատի ներկայությունը մեր հանրային կյանքում հակադրվելու դրսևորում չէ։ Դա ինքնության հաստատում է, որը ջնջելը նշանակում է կտրել մեզ մեր խորագույն արմատներից։ Դավիթ Անանյան։ Աշխարհի գրեթե բոլոր ժողովուրդներին հաջողվել է գոյատևել, եթե իրենց պատկերացրել են ոչ միայն գծված վարչական սահմաններում, այլև հոգևոր ու պատմական հիշողությամբ ամրագրված աշխարհագրության մեջ։ Էդուարդ Շարմազանով։ Առանց Արարատի խորհրդի չկա հայություն։ Արարատը խորհրդանշում է մարդկության վերածնունդը։ Սեյրան Օհանյան։ Արարատի սիմվոլը խորհրդանշում է մեր պատմական ավանդույթներին հավատարիմ լինելը։ Ջնջելով այն, ջնջում են մեր ինքնությունը։ Դա կարող է լինել պարտադրանքի ներքո կամ հաճոյանալու նպատակով։